Սամանամերձ Ագատա Քամայքում հասակրած Հովանեսը փոքրուց արդեն վճռել էր, համալրելու է հայրենիքի պաշտպանների շարքերն ու շարունակելու է ազատամարտիկ, այնուհետև նաև սպա, հոր առաքելությունը։ Գրավեց այն, որ բացի մասնագիտություն լինելուց, սա նաև առաքինություն է, որը ոչ բոլորը կարող են այս ընտրությունը կատարել, ընտրությունը կատարելուց հետո էլ արդեն հստակ միջոցներ եւ հստակ բնավորություն է պետք, որպեսզի կարողանաս մինչև վերջ գործը հասցնես իր տրամաբանական ավարտին։ Բաղձալի նպատակին հասնելու համար Հովանեսը դիմել եւ ընդունվել է Ռուսաստանի Դաշնության Սանկտ Պետերբուրգի Միխայլովի անվան ռազմական հրետանային ակադեմիան։ Ուսանել է բացարձակ գերազանցությամբ, գայացել է իբրև սպա եւ հրթիռ հրետանային համալիրների մարտկոցի հրամանատար։ Իմ բնավորությունս այնպես է, որ ցանկացած աշխատանքի ժամանակ ուզում եմ գերազանցել ամեն ինչ, բացի դրանից մեր մոտ ֆակուլտետում եւ ակադեմիայում կային տարբեր ազգային ներկայացուցիչներ, որտեղ Հայաստանը պետք է ամենալավագույն ձևով ներկայացնել, քանի որ մենք ենք մեր ազգի, մեր երկրի ներկայացուցիչները։ Ուսման ավարտին համալրելով հրթիռ հրետանային զորքերը, Հովանեսը մինչև օրս չի դադարում զբաղվել ինքնակրթությամբ։ Օրեցօր կատալոգորցում է հմտություններն ու ունակությունները, նույնն է ակնկալում ու պահանջում նաև ենթականներից։ Եթե ուզում ենք խաղաղություն, պետք է միշտ պատրաստ լինենք պատերազմի։ Եվ եթե մենք ինքնակարդությամբ չզբաղվենք ու ինչքան է պատրաստված ենք, ապա շատ կար ժամանակում այդ ամենը, եթե չենք մոռանա, ապա մասնակի արդեն մոռացության կմատնենք։ Դրա համար պետք է միշտ աշխատենք մեր վրա, կատարելագործենք ու փորձը ցույց է տալի, որ կապ չունի ինչ բնագավառում, եթե դու քո վրա միշտ աշխատում ես, ապա կլնես լավագույն։ Պատերազմի օրերին ստանալով հրամանը, Հովանեսը ենթակա ստորաբաժանման հետ ներգրավել է մարտական գործողություններին, հակառակորդի հրետակուցության ու թիրախավորված ռմբարումների պարագայում անգամ շարունակելով կատարել առաջադրված մարտական խնդիրները։ Ինչպես անօթաչուներ են եղել, այնպես էլ արկեր են եղել, հրթիռներ են եղել, հակառակորդը ինչով կարողանում էր, այն ամեն ինչով խոցում էր։ Ուղղակի արդեն քո մաշկի վրա զգում ես, որ քեզ ինչ-որ մեկը ուզում է խոցի, դու իրան ցավ ես պատճառում, դու իրան կարողացել ես խոցես։ Դա ճիշտ է, շատ ոգևորություն է բերում մեր առաջնագծի, մեր յուրային զորքերի համար։ Եվ կրակ բացելուց ի վեր արդեն հասկանում ես, դու ուր ես եկել ու ամեն րոպե կարող է լինել քո համար վերջին րոպեն։ Ի դեպ, հակառակ ադրբեջանական լրատվամիջոցների այն պնդումներին, թե այս կադրերում ներկայացված է հայկական զինվաճուժերին պատկանող Սմերջ համալիրների ոչնչացումը, Հովանեսը հակադարձում է. իրականում անգամ նման հարվածներից հետո իրենք արագ կարգի են բերել հրթիռ հրետանային համալիրն ու շարունակել են կատարել մարտական խնդիրը։ Ռեակտիվ արկը մոտ ու մոտավոր 15-ից 20 մետրի վրա անցել է, եթե մենք նայենք իր մարտավարական բնութագիրը, նա մեզ պետք է խոցեր։ Եվ պատահելան ես, որ չի խոցվել ու շատ զարմանքս են աղել, երբ նայել եմ ազնակազմին, նրանք իրանց վրայից այսպես ասած հողը բոլորը մաքրել են և կարողաց խնդիրը կատարել են ու խոցել են հակառակորդին, դա շատ մեծ հոգեկան վերելք է, որ ամեն մեկը չէլի, որ կարա իր գողը արկերը տրակելուց ինքը շարունակի խնդիրը կատարի առանց փախուստի, առանց անգամ թաքնվելու, ու չենք էլ մտածում այդ ուղղությամբ, որովհետև մենք չենք կարող մեր առաջնագծի, մեր բոլոր տղաներին ուղղակի առանց կրակ թողնենք։ Խիզախ ինքը եւ իր ազնակազմը խնդորեն ղեկավարել է իր ազնակազմին եւ առանց կորուստի, թե ազնակազմի, թե տեխնիկայի, ինքը լրիվ վերադարձել է իր մշտական տեղակայման վայրը։ Նման ազնվնացության և առաջադրված մարտական խնդիրները գերազանց կատարելու համար Հովանես Դանիելյանը հենց 44-րդ պատերազմի օրերին արժանացել է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի։ Ուրախ եմ եղել, որ այդպիսի մարդկանց հետ կարողացել եմ պատերազմի գնամ։ Ինքը Հովանեսը ասում է, դա ոչ թե իր, այլ ամբողջ ստորաբաժանման պայքարի գնահատանքն է, եւ որ ինքն անձամբ պատիվ է համարում ծառայությունը նման պայմանագրերի ու 18-ից 20 տարեկան զինվորների հետ։ Պարտադիր ժամկետայիններից բոլորին զորացրել եմ, մնացել է մեկ զինվոր, որը շուտով մի քանի օր կը զորացրվի, ու ես իրանց ծնողների հետ եմ շփվել, ում որ զորացրել եմ, եկել ենք, տեսել ենք, բոլորը միակ այն, որ շնորհակալություն են քեզ հայտնում, որ իրանց տղան արդեն իրանց մոտ է, աշխարհում դրանից լավ բան չի կարող լինել։ Հենց լավ խղճով կարողանում ես գնալ քո գործը շարունակել, որտեղ հրամանատարի ամենաառաջին գործը հենց դա է, որ բոլորին կարողանաս հետ բերես։ Շարունակելով խոսքը, Հովանես անկեղծանում է. իր համար հայրենիքի պաշտպանությունը մասնագիտություն չէ, այլ հայրենի հողի ու զավակների պաշտպանության համար տարվող ամենօրյա առաքելություն, առանց որի խաղաղությունն ու պատվախնդիր կենսակերպը պարզապես անհնար կլինի։ Բոլորը զինվոր են, կապ չունի, շինարար է թե զինվորական է, կապ չունի, բոլորս է զինվոր ենք ու մենք մեր ազգն ենք պահում։
Ներսես Սիվանյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ